Ֆրանսիայի ամենամեծ հուշարձաններից մեկի Աստվածամոր տաճարի աշտարակը այսպես տապալվեց փարիսցիների աչքերի առաջ։ Աստվածամոր տաճարի հրդեհը բռնկվել էր թևերից մեկի վերին մասում։ Իշխանությունները հայտնեցին, հրդեհի պատճառը կարող են լինել տաճարում վերանորոգման աշխատանքները։ Անգամ եթե կրակի հետ կռիվը դեռ ավարտված չէ, ամենավատից մենք արդեն խուսափել ենք։ Հաջորդ մի քանի ժամը որոշիչ են։ Որոշիչ ժամերին դեպքի վայրում աշխատեց ավելի քան 500 հրշեջ։ Տաճարը փրկելու համար գործի էին դրվել հնարավոր բոլոր միջոցները։ Սենի ափերի մոտ հավաքվել էին հարյուրավոր մարդիկ ու ծնկի իջած երգում էին Ավե Մարիա։ Ես ընկերներիս ասացի, որ պետք է գնամ, որովհետև ինձ համար շատ կարևոր էր գալ այստեղ ու տեսնել տաճարը գուցե մի վերջին անգամ, մինչև հնարավոր ամբողջական ոչնչացումը։ Իսկապես տխուր է, ավերված։ Ես արմեստ եմ սովորել ու առաջին կառույց եմ, որի մասին ամեն ինչ սովորել եմ խորությամբ, Աստվածամոր տաճարն է։ Եվ ընդամենը մի հրդեհ, մի սխալ ու արդեն Փարիզը ուրիշ է, սա պատմության ամենահիշվող պահերից է։ Հետո կկարողանաս ասել, որ տեսել ես Աստվածամոր տաճարը այրվելիս։ Ես Ավստրիայից եմ, մենք Վիեննայում ունենք Սուրբ Ստեփանի տաճարը ու իսկապես ցավում եմ Ֆրանսիայի ժողովրդի համար։ Ֆրանսիայի ժողովրդի համար ցավում է ամբողջ աշխարը, նրանց համար տաճարը իրենց քաղաքի մեծագույն խորհրդանիշն է։ Փարիսցիներին ու աշխարին փորձեց հույս տալ նախագահ Մակրոնը։ Մենք կարողացել ենք կառուցել այս ավելի քան 800 տարեկան տաճարը ու դարերի ընթացքում այն ավելի շքեղ ենք դարձրել։ Այս երեկո հանդիսավորությամբ ուզում եմ ասել, այս տաճարը մենք կվերակառուցենք միասին, ու սա հավանաբար ֆրանսիացիների ճակատագրի մի մասն է։ Մենք կանենք դա, ու դրա համար վաղվանից սկսում ենք ազգային դրամահավաք։ Ճարտարապետները ասում են, տաճարի վերականգնման համար տասնյակ տարիներ են անհրաժեշտ, իսկ Փարիզի սրտում նորից Աստվածամոր շքեղ տաճարը տեսնելու համար առաջին 100 միլիոն եվրոն կա։ Փոխանցողը ֆրանսիացի միլիարդատեր Ֆրանսուա Անրի Պինոն է։ Աքսանա Հայրապետյան, Հայլուր։